Դա մի մարդուն աշխատանքից հանելու հարց չէ։ Դա ուղված էր ամբողջ բանակի դեմ։ Քանի որ այդ փաստաթուղթը ստորագրել էին բոլոր հրամանատարները, ամբողջ բանակը, այսինքն հարցը սենց էր, Նիկոլ Փաշինյան դեմը բանակ։ Օրենքով հարցի լուծումը անցավ Հանրապետության նախագահին։ Ինքը կարող էր ստորագրել, որը կնշանակեր հաստատում է հարվածը բանակի դեմ, ինքը կարող էր չստորագրել, որը նույնն է նշանակում, որտեղ այդ դեպքում ավտոմատ ձևով նորից Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանար աշխատանքից։ Եվ կար միայն մեկ ճանապարհ բանակը պաշտպանելու, դա հետ ուղարկել առարկություններով։ Մենք դա ենք պահանջում, նույն կարծիքը ունեցավ Արմեն Սարգսյանը, և ես շնորհավորում եմ ձեզ։ Հաղթանակ։ Եկեք ողջ ունենք Հանրապետության նախագահի այս որոշումը, մեր ժողովուրդը կանգնած է բանակի կողքին, ինչպես և բանակը ժողովուրդի կողքին, այժմ Հանրապետության նախագահն էլ կանգնեց բանակի կողքին։ Ժամանակն է, որ մնացած բոլոր կառույցները հայտարարեն իրենց կարծիքը։ Ես դիմում եմ բոլոր ուժային կառույցներին, հայտարարությամբ հանդես եկեք, որ պաշտպանում եք բանակը, հակառակ դեպքում դուք բանակին դեմ եք։ Ես դիմում եմ մեր մտավորականությանը, ակադեմիային մտավորականությանը, բոլոր կազմակերպություններին, հանդես եկեք հայտարարություններով, որ դուք կանգնած եք բանակի կողքը։ Ես բացատրեմ նաև օրենքը։ Ինչ պետք է լինի սրանից հետո։ Օրենքը ասում է, որ վարչապետը 5 օրվա ընթացքում իրավունք ունի նորից միջնորդելու, որից հետո Հանրապետության նախագահն ևս ունի 3 օր որոշում ընդունելու, կամ ուղարկել սահմանադրական դատարան, կամ համաձայնվել այդ որոշման հետ, բայց մենք արդեն նախապես գիտենք, չէ՞, ինչով կվերջանա դա։ Մենք մեր պայքարի ժամանակ միշտ պահանջում էինք, ուզում էինք, որ բանակը կանգնի ժողովրդի կողքը։ Բանակը կանգնեց ժողովրդի կողքը։ Այժմ բանակը պետք է սպասի մեր քայլին։ Արդեն ժամանակ եկա, որ մենք քայլ պետք է անենք։ Արդեն այն, ինչ որ մենք իրականացնում ենք, մոտենում է ավարտին։ Եվ մենք բոլորս այդ ավարտը, ավարտին կմասնակցենք։ Նորից շնորհավորում եմ բոլորիդ, որտեղ այս րոպեին սա մեծ հաղթանակ էր։ Ինչ ենք անելու մենք։ Վաղը Հանգստյան օրը մենք քննարկեցինք շարժման ղեկավարների հետ միասին, որ երևի վաղը ոչ թե հանրավակի օր է, այլ բեմը տրամադրենք մեր մտավորականներին, մեր մշակույթի աշխատողներին, համերգներ լինեն այստեղ, սա լինի վաղը ուրախության հրապարակ։ Երկու շաբթի օրվանից արդեն սկսում ենք նորից գնալ առաջ։ Երկու շաբթի օրը ժամը 4-ին կլինի հանրավակ, և արդեն ժամանակն է մտածել մեր քայլերի մասին, որտեղ այն, ինչ որ մենք անում էինք, բերեց այս վիճակին։ Եվ ես հույս ունեմ, որ երկու շաբթի օրը մենք արդեն կլսենք ոստիկանության և ԱԱՑ-ի հայտարարությունները, որ իրանք նույնպես սատարում են բանակին։
իսկ այժմ առաջարկությունը հետևյալն է. Եկեք հաղթական երթով մի հատ պտտենք, վերադառնանք նորից այստեղ. Գնացինք!